Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Սահմանադրական դատարանը այսօր ևս շարունակել է քննել արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների վիճարկման հարցը։ Բարձր դատարանը միասնական վարույթում քննության է առել ընդդիմադիր 4 քաղաքական ուժերի, Հայաստան և Պատիվ ունեմ դաշինքների, Զարթոնք և Հայոց հայրենի կուսակցությունների դիմումները։ Ներկայացնում ենք Սահմանադրական դատարանի նիստի ամենաքննարկված և ուշագրավ դրվագներից մի քանիսը։ Սահմանադրական դատարանը 5-րդ օրն է քննում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների վիճարկման հարցը։ Բարձր դատարանը միասնական վարույթում քննության է առել ընդդիմադիր 4 քաղաքական ուժերի, Հայաստան և Պատիվ ունեմ դաշինքների, Զարթոնք և Հայոց հայրենիք կուսակցությունների դիմումները։ Սահմանադրական դատարանի նիստի ամենաքննարկված և ուշագրավ դրվագներից մի քանիսը ներկայացնում ենք հաջորդիվ։ Դատախազության ներկայացուցիչ Կարեն Բիշարյանի հավաստմամբ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից նախընտրական քարոզարշավի ժամանակ մուրճի ցուցադրումը բռնություն չէ։ Ասել է՝ մուրճը սիմվոլ է և այս ամենը հետապնդում է օրենքի դիկտատուրա հաստատելու նպատակ։ Որ մուրճի ցուցադրումը դա սիմվոլ է և այս ամենը հետապնդում է օրենքի դիկտատուրա հաստատելու նպատակ։ Այս պայմաններում բարձր դատարան կարծում եմ ակներև է, որ խոսքի համատեքստը ամենևին էլ բռնությանը չի վերաբերում, միգուցե կարող է վերաբերել հարկադրանքին, բայց վերադառնամ իմ նախորդ մտքին, որ ցանկացած հարկադրանք բռնություն չէ։ Դատախազության ներկայացուցչի այս պատասխանը լսելուց հետո Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը հետաքրքրվել է, թե այդ դեպքում ինչ է նշանակում Նիկոլ Փաշինյանի հնչեցրած աղմկահարույց արտահայտություններից այս մեկը։ Պարոն Բիշարյանը, քանի որ մանրակրկիտ նաև նկարագրում էր, թե մուրճը իրենից ինչ է ենթադրում եւ այլն, դե դեպքում, քանի որ դատախազությունը նման տեսակ մանրամասն վերլուծություն էր իրականացնում, դե եկեք օրինակ հասկանանք, իսկ դրանց սաղին բռնելու եմ շինեմը ինչ է ենթադրում։ Մուրճը օրենքի իրավունքի դիկտատուրան էր, ոնց ասեց պարոն Բիշարյանը, բայց արտահայտությունը ինչ է։ Պարոն Վարդևանյան, մենք այդ արտահայտություններից որևիցե մեկի բովանդակության դետալացման անհրաժեշտություն չունենք։ Դուք մատնանշեցիք պարոն Բիշարյանի կողմից բերված չափանիշներից միայն մեկը։ Արդյոք այդ խոսքի համատեքստը դիտավորությունը ձեր կողմից հաշվի չի առնվում։ Մեր կողմից հաշվի են առնվել այդ բոլոր չափանիշների, ընդհանրապես վարույթն իրականացնող մարմնի կողմից հաշվի են առնվել այդ բոլոր չափանիշների համադրված վերլուծությունը եւ դրանցից յուրաքանչյուրի իրականության մեջ առկա փաստական հանգամանքները։ Ասֆալտին փռելուց մինչև վրեժ լուծել։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում վարչապետի պաշտոնակատարի հայտարարությունների վերաբերյալ մտահոգություններ է բարձրաձայնել նաև Արդարադատության նախկին նախարար, Պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանը։ Հարկ եմ համարում նշել, որ եթե անգամ Փաշինյանի խոսքը ուղղված լիներ միմիայն օրինախախտներին, թեև դա այդպես չէ, այն եւս անթույլատրելի է, քանի որ անգամ իրավախախտներին անձամբ ասֆալտին պարկացնելու, լեզուները կտրելու, վենդետա անելու, վրեժ լուծելու սահմանադրական լիազորություն նա չունի։ Որևէ իրավական նորմ վարչապետին կամ նրա պաշտոնակատարին չի վերապահում նման գործառույթ, ճիշտ հակառակը։ Սահմանադրության 6-րդ հոդվածի ուժով պետական մարմինները պաշտոնատար անձին իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ եւ օրենքներով։ Ավելին, նման հայտարարությունները սահմանադրական այլ մարմնին ուղղակի ցուցում տալու եւ նրա իրավասության ոլորտ մտնելու, նրանց գործողությունների իրականացմանը ապօրինի միջամտելու միջոց են։ Այո, իրավախախտները ենթակա են պատասխանատվության, բայց պատասխանատվության օրենքի առաջ։ Սակայն Փաշինյանի կողմից անձամբ պատժելու հայտարարությունից մարդկանց մոտ կարող է առաջանալ տպավորություն, որ մեղավորության աստիճանը եւս որոշելու է Փաշինյանը անձամբ։ Սահմանադրական դատարանում արտահերթ ընտրությունների վիճարկման գործի քննության ընթացքում լեզվակռիվ է տեղի ունեցել նաև Սահմանադրական դատարանի դատավորների միջև։
Մասնավորապես իր ելույթի ժամանակ դատավոր Արևիկ Պետրոսյանը նշել է, որ դատարանը չի պահպանում ընթացակարգերը եւ դա անընդունելի է։ Իսկ երբ Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը նրան հիշեցրել է դատավորների վարքագծային նորմերի մասին, Պետրոսյանը հակադարձել է, թե դատավորներից մեկը 1 տարուց ավելի է չի կատարել իր պարտավորությունները, սակայն ոչ ոք նրան չի հիշեցրել նշված նորմերի մասին։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը արժանի է շատ ավելի այլ վարք դրսևորող Սահմանադրական դատարանի։ Ես խնդրում եմ անտեսել այդ ամենը, թեկուզ եւ դա դատավորի հասցեին հարված եւ ի վերջո հանձնել գործի քննությանը։ Ողջ հանրապետությունը մեզ սպասում է այս գործով որոշում, ինչպիսին էլ այդ որոշում լինի։ Պարոն Դիլանյան, սպասում եմ ձեր արձագանքին, որպեսզի վկայակոչեք հնչեցված մտքի վերաբերյալ Սահմանադրական դատարանի մասին օրենքի 14 հոդվածի 7-րդ կետը ուղիղ վարկաբեկում էր դատական իշխանությանը եւ Սահմանադրական դատարանին։ Եթե թույլ կտաք, ես արտահայտում եմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, քանզի անհապաղի հարցներ քննարկվում այլ հարցի համատեքստում, անհապաղ ավարտել այս բանավեճը եւ անհապաղ արձնել գործի բուն քննությանը։ Մենք ունենք պաշտոնյաներ, որոնք իրենց հայտարարություններով նվերներ են մատուցում Ադրբեջանի իշխանություններին։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը։ Նա արձանագրում է, որ Ադրբեջանի զինծառայողները մեր սահմանների մոտ գողությամբ են զբաղված, նաև հարձակվում են մեր քաղաքացիների վրա։ Մենք պետք է արձանագրենք այս ամենը, ներկայացնենք միջազգային ատյաններում, որպեսզի թույլ չտանք Ադրբեջանին խաղաղասիրական շղարշ ապահովել, բայց իրականում շարունակել ատելությունն ու մարդու իրավունքների խախտումները, ասում է պաշտպանը։ Մենք ունենք պաշտոնյաներ, որոնք իրենց հայտարարություններով նվերներ են մատուցում Ադրբեջանի իշխանություններին։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Օմբուդսմենը սա հիմնավորում է հետևյալ օրինակով։ Գեղարքունիքում ադրբեջանական կողմի սադրանքից հետո լրագրողներից մեկը Վերին Շորժայի վարչական շրջանի ղեկավարից հետաքրքրվել էր։ Արդյոք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ներխուժած ադրբեջանցիները խոչընդոտում են գյուղացիների բնականոն կյանքը։ Վարչական շրջանի ղեկավարը պարզապես պատասխանել էր. Մեր գյուղացիները այդ կողմ չեն էլ գնում։ Էպա չեն գնա այդ կողմ, որովհետև ադրբեջանական զինվորականները ներկա են, ինչպես կգնան։ Այս պայմաններում պատկերացեք, եթե հայտարարություն է նման անում գյուղի վարչական շրջանի ղեկավարը, այսինքն ամենատեղեկացված մարդը։ Հիմա դրանից հետո ես ինչքան գնամ միջազգային ատյաններում ասեմ, որ ադրբեջանական զինծառայողները խախտում են մեր իրավունքները, մեր քաղաքացիների։ Կբերեն այս մարդու հայտարարությունները կդրեն, կասեն, «Էս ինչ է խոսում»։ Հրնայեք դեր գյուղապետերը ինչ են ասում, ձեր գյուղացիները ոչ մի խնդիր չունեն։ Մարդու իրավունքների պաշտպանը նաև արձանագրում է, որ Ադրբեջանի զինծառայողները մեր սահմանների մոտ գողությամբ են զբաղված, նաև հարձակվում են մեր քաղաքացիների վրա։ Մեր սահմանային բնակիչների իրավունքների խախտումները, մեր քաղաքացիների իրավունքների խախտումները կատարում են ադրբեջանական զինծառայողները, բայց Հայաստանի Հանրապետությունը ունի մեր քաղաքացիներին պաշտպանելու պարտավորություն։ Եվ այն պատճառով, քանի որ ամբողջությամբ հարցերը դիտարկվում են ռազմական ու քաղաքական տեսանկյունից, դրա համար մարդու իրավունքների պաշտպանության պարտավորությունները հաջողություն չեն ունենում։ Արման Թաթոյանը նշում է նաև, որ ադրբեջանցիները 5 տարուց ավելի է փոխել են Մեղրի գետի Զվարագետ վտակի հունը, եւ այն այլևս չի միախառնվում գետին։ Այդ վտակը ձևավորվում է ծնհալների նաև արդյունքում եւ օգոստոս ամսից միացել է միշտ Մեղրի մայր գետին, որտեղ մինչեւ հունիս-հուլիս բավարարել է Մեղրի գետի ջուրը ռոռոկման համար, խմելու համար, հետո արդեն Զվարագետի վտակով շարունակվել է։ Ադրբեջանցիները փոխել են հատուկ հունը այս վտակի, չի միանում այլևս գետի, դրա համար էլ օգոստոսից սկսած լրջագույն խնդիրներ են առաջանում ջրի հասանելիության հետ կապված։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ խոսքը վերաբերում է Մեղրի համայնքին, Մեղրի եւ Ագարակ քաղաքներին, Նռնաձոր, Շուբանիձոր, Ալվանք գյուղերին, որը Մեղրի խոշորացված համայնքի, եթե չեմ սխալվում, մոտ 90%-ն է կազմում բնակչության։ Թաթոյանի խոսքով Հայաստանը ՄԱԿ-ում, Եվրոպայի խորհրդում եւ այլ միջազգային կառույցներում այս հարցերը բարձրաձայնելու մեծ հնարավորություններ ունի։ Բացի այդ, Հայաստանը այս եւ այլ հարցեր պետք է նախ դիտարկի մարդու իրավունքների տեսանկյունից։ Օրինակ, այսպես կոչված անկլավների հարցը։ Թաթոյանը չի ընդունում անկլավներ մեխանիկական քաղաքական եզրույթը։ Նախ դրանք բոլորը հայկական գյուղեր են, ամբողջ արխիվային նյութերը դա են վկայում։ Դրանք հետո են բռնակցվել կամ նվիրաբերվել խորհրդային Ադրբեջանին։ Պաշտպանը նկատում է, որ ժամանակին մենք ունեցել ենք տարածքային կորուստներ, որովհետև հարցերը մարդու իրավունքների տեսանկյունից չեն դիտարկվել։
Դուք պատկերացեք, եթե օրինակ այդ այսպես կոչված անկլավների կամ չգիտեմ այդ ճանապարհով օրինակ մի պահ պատկերացնենք գնանք այդ ճանապարհով։ Դուք պատկերացնում եք անվտանգության ինչ անվտանգության երաշխիքներ լինելու քաղաքացիական բնակչության համար։ Բացի այդ, այս նմանատիպ հարցերը մարդու իրավունքների պաշտպանության միջազգային մեխանիզմները նաև քննարկում են տեղի բնակիչների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այն առումով, եթե դու անվտանգության երաշխիքներ չունես, ստացվում է դու նոր ներքին տեղահանվածներ ես ունենալու։ Ինչ վերաբերում է սահմանագծմանն ու սահմանազատմանը, օմբուդսմենը նշում է, որ ներկա պայմաններում, երբ թշնամին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում է, այդ գործընթացները չեն կարող տեղի ունենալ։ Դա կլեգիտիմացնի ադրբեջանցիների կողմից սահմանային խախտումները, կարող է նույնիսկ բնակիչների իրավունքների խախտման տեսանկյունից լարվածությունն առավել սրել։ Դելիմիտացիա եւ դեմարկացիա պետք է սկսել միայն Հայաստանի Հանրապետության տարածքից ադրբեջանցիների դուրս գալուց հետո։ Ի տարբերություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հատկապես իրանցիները մեծ ոգևորությամբ եւ հատուկ տուրփաթեթներով գալիս են Հայաստանի Հանրապետություն, օրեր շարունակ հերթ կանգնում շրջիկ կետերի մոտ եւ ստանում բաղձալի պատվաստանյութը։ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարին այս երևույթը բավականին մեծ ոգևորություն է պարգևել։ Նա հույսեր է փայփայում, որ այսպիսով տուրիզմը, հետևաբար նաև տնտեսությունը թռիչքաձև զարգացում կունենա։ Տուրիզմի 319% աճ իրանցիների պատվաստման հաշվին։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանը որոշել է տնտեսության, մասնավորապես տուրիզմի զարգացման նոր մեթոդներ կիրառել։ Տուրիզմի 319% աճն էլ կլինի ի հեճուկս որոշ պրոֆեսոր ծաղրասերների։ Լավ ժամանակն է մտածել բժշկական տուրիզմը նորմալ հիմքերի վրա դնելու մասին։ Վահան Քերոբյանի լավատեսության հիմքը հյուսիսային պողոտայում իրանցիների օրեցօր երկարող հերթերն են։ Մեր հարավային հարևանները Հայաստան են գալիս արդեն նաև պատվաստվելու։ Իրանցիները անգամ օրերով քնում զարթնում են հենց հյուսիսային պողոտայում, երբեմն հակասանիտարական պայմաններում։ Այս ամենի արդյունքում հայկական տուրիզմի մեջ ձևավորվել է նոր ուղղություն, որը նախարարը բնորոշել է որպես առողջապահական։ Վահան Քերոբյանի հույսը այն է, եթե ենթադրենք մեկ պատվաստանյութի համար Հայաստանի ծախսը 20-ից 30 դոլար է, ապա միջին հաշվարկով պատվաստվելու եկած իրանցին մեր երկրում օրական ծախսելու է 70-ից 100 դոլար։ Իրանի զբոսաշրջային ընկերությունները անգամ սկսել են տուրփաթեթներ առաջարկել հատուկ Հայաստանում պատվաստվելու համար։ Դեպի Հայաստան տոմսերը արդեն մինչև հուլիսի վերջ սպառվել են եւ զուգահեռաբար թանկացել։ Ինչու են իրանցիները այսպես մեծ հոսքերով գալիս Հայաստան պատվաստվելու։ Բացի այն, որ Հայաստանը իրանցիների համար տուրիստական ամենանախընտրելի ուղղություններից է, նաև Իրանում պատվաստանյութ քիչ կա։ Առաջնահերթ պատվաստվում են տարեցները, իսկ երիտասարդները պետք է բավականին երկար սպասեն իրենց հերթին։ Իրանում նաև պատվաստման գործընթացը անկանոն է։ Համաճարակի 5-րդ ալիքն է ընթանում հատկապես երկրի հարավում։ Համացանցում հրապարակվել են տեսանյութեր, որոնցով ցուցադրում են, թե հայ-իրանական սահմանին ինչպիսի ահռելի հերթեր են Հայաստան գալու եւ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստանալու համար։ Հայաստան մտնելու համար իրանցիները պատրաստ են անգամ 13 ժամ սպասել։ Իսկ այս տեսանյութում, որի մասին խոսել է նաև Վահան Քերոբյանը, իրանցիները նշում են պատվաստանյութի իրենց չափաբաժնի ստացումը։ Հայաստանում իրանցիները եւ մյուս օտարերկրացիները պատվաստվել կարող են միայն շրջիկ կետերում եւ կա սահմանափակում օրական 50 օտարերկրացի եւ միայն AstraZeneca պատվաստանյութ։ Հուլիսի 15-ից էլ նոր կարգավորում է ուժի մեջ մտնելու։ Օտարերկրացին Հայաստանում կկարողանա պատվաստվել, եթե առնվազն 10 օր կգտնվի երկրում։ Մեր երկրում այս պահին պատվաստվել է բնակչության մոտ 4%-ը, թե նրանցից քանիսն է օտարերկրացի, Առողջապահության նախարարությունը առանձին վիճակագրություն չունի։ Մինչդեռ Հայաստանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը հայտարարել էր, որ օտարերկրացիների պատվաստման տոկոսը աննշան է, թեև շրջիկ կետերի հերթերը այլ բան են վկայում։ Ըստ պաշտոնական վիճակագրության Հայաստանը ռուս եւ իրանցի զբոսաշրջիկների նախընտրելի ուղղություններից է։ Այս տարին էլ բացառություն չէ։ Զբոսաշրջության կոմիտեի տվյալներով այս տարվա առաջին կիսամյակում Հայաստանի Հանրապետություն են այցելել 26338 իրանցի, որից միայն 8597-ը հունիսին եւ 93537 ռուսաստանցի զբոսաշրջիկ։
Զբոսաշրջության կոմիտեն ակնկալում է, որ 2021 թվականին Հայաստան կայցելի ընդհանուր առմամբ մոտ 700,000 զբոսաշրջիկ։ Միջազգային լուրեր։ Մոսկվայում բանակցություններ են տեղի ունեցել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի և ԱՄՆ նախագահի կլիմայական հարցերով հատուկ ներկայացուցիչ Ջոն Քերիի միջև։ Հանդիպման սկզբում Լավրովը հայտարարել է, որ Քերիի այցը նպաստում է երկու պետությունների միջև լարվածության թուլացմանը և դրական ազդանշան է։ Պետդեպարտամենտի մամուլի ծառայության հաղորդմամբ Քերին Մոսկվայում կլինի մինչև հուլիսի 15-ը, իր ուղևորության շրջանակում նա կհանդիպի Ռուսաստանի կառավարության ներկայացուցիչների հետ։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Իրանը պատրաստ է ազատ արձակելու ամերիկացի բանտարկյալներին ԱՄՆ-ում իրանցի կալանավորների ազատման փոխարեն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է Դոնբասում իրավիճակի կարգավորման ուղղված Նորմանդիայի քառյակի ղեկավարների Գերմանիա, Ֆրանսիա, Ռուսաստան և Ուկրաինա հանդիպում անցկացնելու համար Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու անհրաժեշտության մասին։ Թալիբան արմատական շարժումը նախազգուշացրել է, որ կգրոհի թուրքական ուժերի վրա, եթե դրանք մնան Աֆղանստանի տարածքում։ Հայիթիում մինչև տարեվերջ համընդհանուր ընտրություններ կանցկացվեն, ինչպես և նախատեսվում էր օրեր առաջ իր նստավայրում սպանված նախագահ Ժովենել Մոիզի օրոք։ Մարզական լուրեր։ Սոչիում մեկնարկել է շախմատի աշխարհի գավաթի խաղարկությունը, որին Հայաստանից մասնակցում է 6 մարզիկ։ Կանանց մրցաշարի միակ ներկայացուցիչ Էլինա Դանելյանը սևերով հաղթեց առաջին պարտիայում։ Մեկնարկում հաղթանակ տարան նաև Մարտիրոսյանը, Գաբուզյանը և Շանթ Սարգսյանը, իսկ Գաբրիել Սարգսյանը և Լևոն Արունյանը պայքարի մեջ կմտնեն ավելի ուշ։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Երևանում սկսվող բասկետբոլի մինչև 20 տարեկան կանանց Եվրոպայի առաջնության Challengers մրցաշարի D խմբում Հայաստանի հավաքականի մրցակիցներն են Հունաստանը, Շվեյցարիան, Ուկրաինան և Ալբանիան։ Տոկիո 2020-ի մեկնարկից 10 օր առաջ սկսել է գործել 44 հեկտարի վրա փռված օլիմպիական ավանը։ Ֆուտբոլի հարավամերիկյան կոնֆեդերացիան UEFA-ին առաջարկել է կազմակերպել հանդիպում Եվրոպայի չեմպիոն Իտալիայի և Ամերիկայի գավաթակիր Արգենտինայի հավաքականների միջև։ Օդերևութաբանների կանխատեսմամբ հուլիսի 14-ից 15-ը շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 4-ից 5 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրն էր եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։